Ժորժան շատ շտապ է եւ կարեւոր։ Apple-ը շտապ անվտանգության զգուշացում է տվել iPhone ու iPad օգտվողներին, որովհետեւ հայտնաբերվել են կրիտիկական խոցելիություններ, security flaws, որոնք կարող են հաքերներին թույլ տալ վերահսկել ձեր հեռախոսը, գողանալ գաղտնաբառերը, բանկային, վճարային տվյալներ, անձնական ինֆորմացիա, email, նկարներ, եւ դա կարող է լինել նույնիսկ ուղղակիորեն Safari-ով մի հատ կայք մտնելով WebKit-ի միջոցով։ Ինչու է վտանգավոր։ Խնդիրը կապված է հենց WebKit-ի հետ։ WebKit-ը Safari-ի միջուկն է, ու iPhone-ում գրեթե բոլոր բրաուզերները դրա վրա են աշխատում, ու հարձակվողը կարող է սարքին ստիպել վնասակար կոդ աշխատացնել։ Apple-ը նշել է, որ սա օգտագործվել է ծայրահեղ բարդ հարձակումներում, այսինքն նման բաները հաճախ լինում են spyware-ի թիրախային հարձակումների մեջ։ Ովքեր են ավելի վտանգված, ովքեր են ռիսկային խմբում մտնում։ Եթե չես թարմացրել iOS կամ iPadOS-ը, վտանգի տակ ես, հատկապես եթե ունես iPhone 11 եւ նոր, iPad-ի մի շարք նոր մոդելներ՝ Air, Pro, Mini եւ այլն, վերջին սերունդները։ Ամենակարևոր մասը, ինչու են մարդիկ դեռ վտանգի տակ, թեև Apple Fix-ը թողարկել է արդեն նորը։ Տվյալները ցույց են տալիս, որ շատերը դեռ չեն թարմացրել։ Որոշ աղբյուրների տվյալներով մոտ 20%-ն է միայն թարմացրել իր iPhone-ները կամ iPad-ները։ Այսինքն մեծ մասը դեռ բաց է եւ վտանգի առաջ։ Ինչ պետք է անել հենց հիմա, 2 րոպե շուտ, iPhone, iPad-ում գնա Settings, General, Software Update, Download and Install, եւ եթե կարող ես, միացրու Automatic Updates, այսինքն որ ավտոմատ կերպով ինքը միշտ update անի, որ էլ չուշանա, միշտ ապահով լինես։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ, անպայման մտեք եւ վերջին iOS-ը download, update։ Շնորհակալություն։